համար պետք է ասեմ, որ հեռախոսեցի եւ եկար դարը շատ ուրախ եմ։ Ես չէի սպասում, որ կարծում էի, որ 4 հոգով պիտի լինենք, որ մեքենայի մեջ էինք, բայց հավաքվեցին մոտ 20 հոգի, ինձ համար մեծ եւ երազ էր, որ գիտեք, որ 50 տարի հետ գնացիմ, 55 տարի հետ գնացիմ, դե պիտի բրոցը ձեր բոլորից բորդայիմ, այդ մտքով էի, որ բրոցը ունեմ։ Շատ հիշեցի անցյալ սիմ տարիներ, որ դպրոցում էին։